Այսպիսով մենք կարողացան մեկ հատ էջ, մութ էջ լույս սփռել, քանի որ դեռ արդեն 125 տարի է, մեր հայագետները որոնում են գլադրիա մարդարանի տեղը, բազմաթիվ տեղեր նշված է այդ թվում նաև քանահատը, որ իրականում չի համապատասխանում իրականությանը, չկա լուրջ փաստ, որը այդ ասի։ Այստեղ հավաքված են լուրջ փաստեր, որոնք ապացուցում են, որ դա եղել է ոչ թե քանահատում, այլ եղել է եղեգյաց զույգում։ Ինչ փաստեր են դրանք։ Ինչպես։ Ինչ փաստեր են ավելի մանրամասն։ Գրքում կա։ Դե դիցը մենք չենք կարող փաստել, մի քանի բառ։ Սա ընդունային տարբերակով նույնպես ծրված է։ Չեն նկատի։ Հա, եթե երկու բառով ասեք։ Երկու բառով հա, ինչ կասում ասում եք պատմեն, բայց ուրեմն Ղևոնդ Ալիշյանի մոտ կա մի փոքրիկ հատված վերված ուրեմն հիշատակարանից Ոմեն Հովանես անունով ուրեմն գրիչի, որը իր Մատյանը գրել է Հերմոնի բանկում և նա վերջում գրում է, գրեցի այս Մատյանս Հերմոնի բանկում, ուրեմն արվոտս Եսայի նչեցի։ Սա շատ հետաքրքիր փաստ է, որ իր ուշադրությունը գրավեց, այսինքն թե մարդը գտնվելով Հերմոնի բանկում, գրելով իր գիրքը Հերմոնի բանկում, գտնվել է նաև Եսայի նչեցու կողքին նրա մոտ։ Եվ հենց այդ փաստը ստիպեց, որպեսզի ես նայեմ հատկապես այդ վարկածը, թե ինչպես կարող է լինել Հերմոնի բանկի մոտ գլադրի համալսարանը, եթե այնտեղ հայտնի չէ որևիցե այլ եկեղեցի կամ բանկ։ Եվ երբ որ ես ուսումնասիրեցի այդ տարածքը, պարզվեց, որ կա այդպիսի երկրորդ բանկ, որը գտնվում է մոտավես 450 մետր բարձր այդ Հերմոնի բանկից, և մի հզոր ժայռի վրա, վերին հարթակի վրա կառուցված է երեք եկեղեցիներ, բացի դա կան նաև օժանդակ շինությունների հետքեր, այնտեղ խաչքարեր կան, և այսպիսով կասկածից դուրս է արդեն, որ գլադրի համալսարանը գտնվել է Հերմոնի բանկի մոտ։ Դրան արդեն գումարվեցին գրացուցիչ այլ փաստեր, հենց մենակ այն բանը, որ ուրեմն աշխարհացույցում գրված է եղեգյաց ձորը, Վայոց ձորը եղեգյաց ձորն է, ուր կա գլադրի համալսարան։ Վարդան Արևելյանը աշխարհացույցի մասին է խոսքը։ Եվ տեղում կան շատ հետաքրքիր մանրամասներ, որոնք ասում են այն մասին, որ եղել է մեկ գմբեթավոր եկեղեցի և երկու ուրեմն մատուռներ, որոնցից մեկը եղել է ուրեմն թաղածած, իսկ երկրորդը հնագույն մատուռն է, որ այդտեղ հնագույն դմատին դերևս 10-րդ տարին ճգնավորներ են եղել, բնականաբար նրանք աղոթելու համար իրենց համար փոքրիկ մի մատուռ են սարքել և այնտեղ ուրեմն աղոթել են։ Խմբագրել է շատ ճանաչված և հայտնի հայագետ, պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Կարեն Մաթևոսյանի կողմից, նա է հանդիսանում հեղինակություն, որը կարծում եմ, որ այդ անունը ամեն ինչ ասում է։ Կարեն Մաթևոսյանը հանդիսանում է նաև մատենադարանի հնագույն ձեռագրերի բաժնի բաժիչներ, այնպես որ այս գիրքը խմբագրել է այդ մարդը։ Բացի դրանից, այս գրքին հետևել են այլ հետազոտություններ։ Այս գիրքը հանձնված է, նվիրված է այն գիտնականներին, որոնց թեզը իրենց գիտական աշխատությունների եղել է գլադրի համալսարանը որպես թանահատի բանկ։ Դեռևս արդեն մեկ տարի է, դեռևս որևիցե մեկի կողմից չի եղել որևիցե առաջություն կամ որևիցե որը հոտված, որը հարցականի տակ դնել այս վարկածի ճշտություն։